Pariere goes, you know, Tiner. Pariertes, in spese, clavic. Yes, the garbage singer name, Huntem name. Scatty. Scatty. In spese, Lavem, Lavem, in spese stone, Amish Lave, Ayo, Merengen, Lavem. Ayo, Metairigin, yet me atai, yet took me atak mezi, Shada Veli Laveran. Urahank, Shadlav, I saw in Chunisak Chicks Mezi Nergasenlik. I saw Nakam Nergasenlik, as a Metairik, with December, I saw Ramsun Kaninink, no Emperik, San Utnink. Ayo, I think. Մոդեցանք տեկ դեմպերին, իրաբես մոդեցանք։ Ինչ շատ կան ուրախ ես աղջիկս տեկ դեմպեր, ինչ սել ուզես։ Արցագուրծ մեծ հայրիկ։ Արցագուրծի համար։ Արցագուրծ, գավանդ, սուրբ ծնունդ, ամենը բոլորը սկսան մոդենալ։ Հետաքրական է, եւ ով կմոդենա։ Գավանդ պահպան մի մոդեն։ Ահա։ Ես նոր շատ լավ։ Մեր ցայնի հաղորդավարը Գարմիր Ալակաձե արդեն։ Պատրաստ է։ Պատրաստ է։ Մենք հանգամացած վիդեակվին Գարմիր եւ Այո, մավորենք միասին։ Ուրեմն աղջիկս գալ հայդակրին դու Գարմիր գալ։ Գարմիր ակվիմ։ Եվ մազիդ վրա Գարմիր մեկա ծաղիկ կգնաս դեր։ Շատ լավ։ Շատ լավ։ Ուրեմն մեր ընկերներ թող իրենց գալցիկն ալ դան այդպես։ Իսկ ես ալ երթամ Հայաստան, որպես եղբորսքով իրեն խնդրեմ, որ գահոս, չէ՞։ Այո, բայց հարցը գիտեք ինչ է ընկերներ, մեծ հայրիկը կորձով պիտի երթա Հայաստան։ Այնպես որ մեծ հայրիկը եւ Գանդ բաբան միասին պիտի չի գնանք։ Մնա շուրի գաղապ բաբան գուկա, հոսկնս թիմ դերս, եւ քեզ հետ այս հայտակը գնա։ Մենք եթե դու մեզի գրնաս ցանո մասնակցի։ Այո, բիլի մասնակցի, մաշու բիլի մեդեմ քեզի։ Մենք ուրախ ենք գաղապ բաբան բիդիկա մերկո, բայց մեծ հայրիկին բագասը բիդի իսկան։ Անոր համար մեծ հայրիկը ցայնով գիմ։ Վնաշունի, ու գենզի գլսեք։ Գլսեք։ Շատ լավ գլա։ Ուրեմն մենք այսօր նաեւ ուրիշ բան ունենք ասելիք, մենք այսօր գանուխ պիտի սկսենք մեր հերացայները։ Այո։ Որբեսի արավելակույն թիվով մեր ընկերներ մասացին, որովև ինչպես որ կնկատենք, մենք ընդառաջ WhatsApp-ի վրա բավական բարձրանողներ կան եւ չեն հասնել, որովհետեւ ժամը անցած գլա։ Այսօր բայց այսօր արի դպի դանք, որ անոնք որոնք կրնան շատ արագ, շատ շուտ մեզի պատասխանեն եւ իրենց անունները արձանագրենք, դեղատրենք այստեղը։ Որպեսի վիճակավորության ենք եւ դեսնենք թե այսօրվա բախտավոր անոնք որոնք կշային, ինչ պիտի շային։ Այսօր պիտի ունենանք դարձյալ 4 բախտավորներ, որոնք պիտի շային 250,000 լիբանանյան ոսկի դրամատրված Բարոն Հակոբ Կաբուդիգյանին կողմէ։ Շատ լավ։ Եվ պիտի անգամ եւս հիշեցնենք անցյալ հայդակրի ավարդին ինչպես որ գսեի, այդ հաղթողները անոնք որ կշային, այո։ Նախորդ չափտվա հաղթողները եւ այսինքն պետք է մեզ դեպի կապվին, ինչ պիտի դինեմ մեծ այդիգենց, թիվերը պետք է լրգեք։ Պետք է, այո։ Որովհետև երբ նվերները պատրաստ լա, եւ մենք տեսնենք, որ ուր է ցեր թիվերը, որը պիտի հերացնենք։ Չենք գիտեր։ Որը լուր պիտի դանք, որ նվերները եկա։ Ուրեմն աջաբարեցեք ցեր թիվերը մեզի ուղարկեցեք, որ թիվին WhatsApp-ին 03 թիվին in 409 in a hayrur in a թիվին։ Մեզի բարև մասեք, արդեն ցեր թիվը գելևերը, եւ ես եւ ցեր անուններ անշուշտ անպայման։ Այո։ Անունը գկրեք, ես որում աման եմ, չեմ գիտեմ։ Ես սերտիվը գարցանակրեմ եւ երբ նվերները պատրաստ լան, արդեն պատրաստության մեջ են։ Մենք ցեզի հետ կգաբվինք եւ դուք կհրամեք վանացային, գառնեք նվերները եւ ուրախությամբ ուրախությամբ կխորձարեք։ Շատ լավ, ուրեմն հիմա երբ մենք ավարտենք մեր հայդակրի առաջին մասը։
շատ լավ մենք վերադարձանք, ուրեմն հուրիկը մեզ ինչ պատրաստած է, լավ լսենք եւ մտերենք։ Այսօր ունի կենտանիմը։ Ես զգացել եմ կարոցակ կենտանիներու բաժինը։ Գերանք, խմեցինք, շինեցինք, եպեցինք, տապեցինք եւ վերադառնանք մեր սիրելի կենտանիներուն։ Եվ կենտանիմն է այսօր, որ գոչվի ինչ։ Չեմ գիտեր։ Ես մեծ այրիկին ասի, բայց իբր դե չի գիտեր ինքը։ Ուղդի մասին մտի ներգայացնել։ Աջիշտ դիշտ էս ազերես մորսերը աղջիկս։ Սկսեմ մեր ընկերներուն փածադրել ուղդի մասին։ Անշուշտ, անշուշտ գսպասեն մեզ անհամբեր։ Սկսենք ուրեմն։ Նախ ասենք ուղդին, առաջին անգամ լալով, ասգե դե մորսածը իգրնան գսել արաբերենով ինչ գսվի եւ անգլերենով։ Ուղդին արաբերենով գսեն ժամալ, իսկ անգլերենով կամել։ Մոդե։ Այո, եւ փարը արածեն արաբերեն արմադեն։ Որբեսի անգլերեն փարը ունենան, այսինքն։ Ուրեմն ուղդը գաբրի երկար։ Այո։ Շատ երկար։ 40 տարի։ Այսինքն մեր ցանոթացած գենտանիներու մեջ են ամենաերկար աբրող գենտանիները մեկը ուղդն է։ Եվ 3 տեսակ կա։ Հիմա նախքան նախ ներողություն անցյալին երբ կցանոթանայինք, գսեի 100-ավոր տեսակներ կա, 1000-ավոր։ Ուղդը 3 տեսակ է։ Եվ շատ ճիրուն է ձանազանել։ Մեկադը արաբական ուղդն է, այսինքն արաչինը, հիմա պիտի փաստաթերթենք, այո, փաստաթերթենք։ Երկրորդը ասիական ուղդն է, իսկ երրորդը վայրի ուղդն է։ Վդանկավոր է։ Վդանկավոր է։ Ուղդերը հսկա գենտանիներ են եւ ողք կբահեն, այսինքն քենգն են։ Եթե մեկը մնեղվին, ներվեցան, վերջացա, շուտ չեն հաշտվի իրեն հետը, եւ ասպես կենոդին, ող կբահեն, չեն, թյուրին-թյուրին չեն հաշտվի։ Եթե մեկը հաշտենցեր ուզեն, նաեւ չեն ուզեր։ Չենք գիտեր, պետք է փորձենք, որպեսզի նայենք, եթե իրենց սիրտը գպապու գնա եւ գհաշտվին կամ ոչ։ Անաբադի փոխադրամիջոց կենտանի է, գտեսնենք ֆիլմաշարերու մեջ գործածեն, եթե նույն մանավանդ հին ժամանակվա բադմություն է, կամ մասնավորապես եթե բադերազմի բան մնե, ուղդերուն վրա է որ գբադերազմին։ Ժամանակին օտոներ չի գար, ներողություն, ինքնաշարժներ չգար, թանգեր չգար, ինչով գմտնեի։ Օտանավ չի գար։ Օտանավ չի գար։ Այո։ Ուղդ գործածեին փիղ, ցի գենտանիներու վրա է որ իրենք զորավոր արասուններ գործածեին, այո, անասուններ, եւ ուղդնալ հերճագավոր է անաբադի փոխադրամիջոց գենտանի։ Քանի որ բարերանույթի պետք չունի, եթե ջուր խմե, արդեն բավարարվի այդ կներգալ ջանտպաճանաբար գրել։ Ինչո՞վ հերճագավոր է նաև անաբադի գենտանի եսինք եւ փոխադրամիջոց, ուղդը հերճագավոր է իր սաբադով։ Ահա։ Ինչ է սաբադը։ Անասունի գուզը։ Այսպես գուզ ունի մեծ։ Այո։ Ասենք որ ասինչ գրնագ է։ Գրնակ չանի, գուզն է։ Գուզն է։ Սաբատ գոչվի, բարանանի մեջ գրնակ ստուկել գնշանագե գենտանի աներոցյուն, անասունի գուզ։ Անասունի գուզ։ Գուզը ընկերներ գրնագին բաժինն է, որ եթե մենք սխալան ստած, եթե ելանք եւ կամ շատ մեր հերացաներու մեջ այսպես նստինք, մեր գուզի կգելլե։ Եվ գնամանիկ ուղդի։ Եվ գնամանիկ ուղդի։ Եվ եկա թե դա քրկրական բադմություն մը գա, որ մը գրնանք մեր ընկերներուն է դ գարտալ Նոտրդամի գուզիգը։ Շատ լավ։ Եվ անշուշտ այսօր երբ նարգա անաբադի տակուի չէ ուղդով գերտա։ Այո, գնալ։ Ուրեմն սաբադի մեջ ինչ կբահե։ Ինչ կբահե։ Մենք կգարձենք կամ ընդառաջ լսած ենք, որ ուղդը անաբադի գենտանի է, որովհետև ճուրը գրնա բահել իր գուզիի մեջ, սաբադի մեջ։ Բայց եթե ես գտնդրեի դերեգություներ ուղդի մասին, հայտնի եղավ, որ այդ դերեգությունը մասամբ մը սխալ է։ Իր սաբադի մեջ ճուրը չէ որ գբահե։ Հապա։ Իր սաբադի մեջ գբահե յուղոտ ու դելիկները։ Այսինքն ինքը մեսերեն ճուդեր, ինքը փուսագեր գենտանի է։ Այո։ Գուդե խոդեր, գուդե ընտերեններ, ծորեն եւ այլն, չեմ քեր, ինչ որ կտնե գուդե, իր գերածի մեջի, իր գերածի մեջի յուղերը։ Այո։ Անոն կեն որ ասես իբր բաշար գբահվի իր սաբադի մեջը, եւ ինչի գոքնե անիգա։ Անիգա գոքնե իր մարնի չերմաստիճանը բահելու։ Այսինքն անաբադի մեջ ամարը շատ-շատ դակ է։ Այո։ Ծմերնա շատ-շատ բաղ է։
ինչպես պիտի աբրի խեղճ ուղդաս օտին, մեզի պես վերարգուներ չունի, կետինը կորկ չի բրեր։ Շատ լավ։ Ուրեմն ինչ կնե, ադ յուղերն է իրեն, որ գբաշպանեն, և երբ ինքը բաղի, անոնք կսկսին հարելու, գամ չուրի գվերածվի, գամ ուդելիքի, և այսպես իր պերանի մեջ չտարձյալ գուկա։ Թունչը միշտ կշարժի։ Այո, թունչը միշտ կշարժի, կսենք չորս կողմը խոտ չի գա, ինչ կնե գոր ասկեն տանին։ Եվ միշտ մինչ այդ գուտեգոր սարնարանը իր հետը գտնի։ Ինչ ավոր երան իրեն։ Էլեկտրականության պետ չունի։ Պետ չունի։ Հոսանք կդրված չի գա, հարց չունի։ Ֆնալ չաստեր։ Հիմա մենք երբ անոտենանք գիշերը կամ սանարան մի վազենք ամիջապես։ Երբ խոհանոց։ Այո։ Հիպանանք մի դինայինք։ Եթե էլեկտրականություն գա։ Անի ուրիշ բաղջուր մխմենք։ Աբաթե ոչ, բայց հիմա բաղջուն խմել չի կանգնել, ուշադրու եք, որովհետև արդեն օտերը փոխված են։ Փոխված է, այո, ադորա պիտի անդրադառնանք, որ պետք է այլևս լավ պաշտպանվենք, երբ դուրս պիտի ելենք, կարծենք, որ հիմա քիչմը մեր հետ գադակներ գնե օտը այս շրջանին, չիքի դեր գոր պիտի բաղի, պիտի դակնա, օրմը գաշտևով գելենք, օրմը երկար ձևով գելենք, բայց պետք է այլևս հակվինք մեր վերարգուները, չենք գիտեր, գրնալալ կրտնաձը լանք, հով գզարն է գսենք, գսեն չեմ ամաները, ճիշտ է, գրնալալ հարպուխը լանք, եվ իոն ժամանակն է հարպուխի, ճիշտ, անամար, եվ հարպուխի հետևանքով նաև մենք գասկազինք նաև կորոնայի ժահրինամար, անոր ուշացում պետք է տարնակ, անկեղադեն որ դպրոցները սկսած են, արդեն ընկերները կողքովի ու կան, իրար գարոցած են, իրար գկկվեն, իրար գպատտվին, և այդ բաջարով գրնա մեկը միսին փոխանցել, և այդ բաջար գլա ընտանիքին մեջ առնել։ Այո, հարպուխի շրջանն է։ Ճիշտ, սկուշ պետք է լա։ Հարց չէ, գիտենք, որ գարոցած եք, եսա գարոցած եմ, մենք շատ ուրախ ենք, որ վերադարձանք դպրոց, կորձի, այս արցանցի մթնոլորտեն քիչը հերացանք և վերադարձանք ֆիզիկապես ներգրավելու բոլոր տեսակի արիքներուն, անոր համար պետք է զգուշը լինենք, հարկը գիտնանք այս մեր ներողություն, այս ուրախությունը, որ կստեղծվի, երբ մեկումը հետ կտեսնվինք, ասպեսի ուրախություն կբաճարե, անոր հարկը գիտնանք, զգուշը լինենք ամեն մեր, այո, որովհետև այսօր իրարու հետ ենք, վաղը գրնալ պամը բադահի, ես հարպուխը լամ, գամ մեծ այրիկը հարպուխը լա, գամ կարձենք թե կորոնա է, որովհետև չենք գիտեր, դարբերությունը չենք գտնար, որ գտնալ հիմա այս շրջանին, որովհետև շատ դարածվեցավ կորոնա։ Մենք կարևորը զգուշը դա, ցերկենից լավը լվանք, մեր կտակաբերը պաշտպանենք, մեկ մեզի և հերավորությունը պահենք, աչքի ցանցին ցկենք այլևս, ինչ որ պետք է, ճիշտ։ Հիմա աղջիկս տեղավի ուղդի մասին ունի չէ, շարնակի, որպես մենք ամիջոց հարցում արձենք, եվ հերացաններ պիտի սկսինք շատ արագ էր, ով, այո։ Ուրեմն ցեզի շատ լավ արիտ պիտի դանք այսօր, որովհետև մենք կնեղանանք, երբ տեսնենք, որ ընկերներ ունինք տեղավին, չենք կրծանք։ Ճիշտ, ադոր համար այսօր որոշեցիք այդպես անել, այո։ Ուրեմն վերադառնանք ուղդին և իրեն հետաքրքրական դեղեցություններուն։ Այո։ Ուրեմն, ասենք թե իր սաբադի մեջ կբահե յուղ և ոչ թե չուր, այդ յուղն է, որ պետք եղած ադենը իրեն չուրի գպոխե, գտարնա չուրի, ասենք, և գամ ուդելիքի, և մարմնի դակությունը կբահե, երբ բաղ դեղեր կգտնվի ուղդը։ Արապական ուղդերը ունին մեկ սաբադ, ասինքն, մեկ գուզիկ, իսկ ասիական ուղդը ունի երկու սաբադ։ Այո։ Արապական ուղդը ավելի երկար և հսկա գլա, իսկ ասիական ուղդը գլա գարջ։ Եվ երկար։ Այո, եւ երկու, որովհետեւ երկու սաբադ ունի, իրեն մարմինը ավելի երկար է, բայց իբր հասակ գովու հասակի պես գրնալը, բայց արապական ուղդը հսկա և երկար ոտքեր ունի, և երբ պիտի նստի, շատ դժվար է նստել իրեն մինչև ձունգերը գնա։ Ինքը պետք է բարիչն է, ինքը ձունգի կգնա, որպես վրա նստի։ Ճիշտ է։ Ուրեմն արապականներն են, որ երկար են։ Ընկերային կենդանիներ են, և առանցին չեն սիրել ճամփորդել։ Գսիրեն միասնապար խումբ արխումբ ճամփորդել, ընդհանրապես 30 հոգի չէ, 30 ուղդերով միասին նվազդակույնը գճամփորդեն կամ գկալեն կամ ուր որ գողովին, բայց գնախնդրեմ միշտ մեծ ստիվով լալ, որովհետև ընկերներ են իրենք։ Իսկ իրենք ընկերներ են, նաև անշուշտ անոնք, որոնք գճամփորդեն ժամանակին, մեկ-մեկ չէին ժամփորդել, չէին ժամփորդել, գհավաքվեին, ամեն մի խումբով գլային, որպես եթե ավազակներ հարցագին վրանին,
պաշտպանությունը լա։ Միշտ միասնությունը ուժ է։ Անշուշտ, ադիմաստով է։ Արիտի միասնությունը ուժ է։ Այ։ Ուրեմն 14 միլիոն ուղդ կա այսօր աշխարի վրա, տարբեր երկրներում մեջ։ Ուղդերը երբ գվախնան, ասի ես չէի գիտեր, ընկերներ։ Երբ գվախնան ուրեմն, եթե գարձեմ որ ճշնամի եմ մոդեցած է իրենց կամ իրենք վտանգի պիտի ենթարկվին։ Այո։ Ինչ կնեն։ Նախազգուշության համար գտքեն։ Ահա։ Եվ երբ ցկեն, այսինքն աստված օգնի թիմացին ենթանին կամ մարդուն, որովև գլոկնաս։ Աճկային։ Այո։ Ուրեմն իր հարվածածի առաջին հարվածը։ Այո։ Անիկա իր պաշտպանողական ծեվն է եւ ադով է որ ինքը թիմացի խնդրու առարգային ուշադրությունը գործընցնե եւ գգարձե թե եթե անանգն է արդեն մինչեւ Խերջը գենտանին կամ մարդը մինչև 4-ը, մինչև 4-ը ու մտեսնե։ Իսկ դասը փախստելը։ Կոլխուն ջարի նայած գլա։ Ուրեմն երբեմն ոսը մենք որ փոքր էինք դրոս իրար վրա գտեկենք, գերեվա դե առաջ եկած է։ Ուղդին առաջ եկած է սովորությունը։ Է լավ չէ, պետք է դեսնենք, այո։ Պետք է ասենք որ լավ սովորում են։ Այո, պետք է շարունակե։ Ուրեմն Աբու Դաբիի մեջ ուղդը ինչ կգործածվի։ Որպես ինչ։ Ես կարծածա դերը շատ չի սիրեցի, բայց պետք է ասենք որ ուղդի գատներեն կգործածվի։ Այսինքն շուգան կգտնեք ուղդի գատ, մածուն, բանիր, գարակ, ինչպես գովու եւ ոչխարի։ Այո։ Նույնպես ուղդի, այսինքն անկլերենով որ մենք կխմենք միլքշեյք կսենք։ Այո։ Ելագով կամ դուրմով կամ ասես բադրաս կլաս արնարանը, ինչպես գովինը գա։ Նույնպես ալ ուղդի դրա։ Նույնպես կովնա ուղդը դրա։ Բայց մի վախտակ ընկերներ, մենք ոչ չունենք աճկե։ Լիպանը մեծ չի գա, որովի նախ շատ սուղ է, այլալս եմ, մի գազե կորասիկն մեկ խապենք, բայց շատ սուղ է, ազոր համար չի կար դիպանան, մի մտա օգպիկ, ձեր խմածը բարձ գովու գատ է, այո։ Բայց վետք է ասել, որ օգտագար է, մեջ գա երգատ և վիտամին C, լսածեք գատի մեջ վիտամին C, մենք իտենք, որ նարինչի մեջ գա, այո, գրիպի գոքնե, ասի գատը խմեսնե, գոքնե արդեն։ Բայց ոչ չունինք։ Վնասյուն, մենք շուրգը խմենք, ավել լավ է, քան թե ուղդին գատը խմենք։ Իսկ վերջին տեղեկությունը, ինչպես որ քիչ առաջ կսեի, ուղդը փուսագեր է։ Այո։ Եվ գուդե խոդ, ընթերեն, ծորեն, կանաչության ոևէ դեսակ, բայց Միսջուդը, միսջուդը։ Այո, պետք է ասենք, որ այդ կենտանին, որ միսկուդը արդեն Վայրի է։ Վայրի է եւ իր միսը ճուդվիր։ Իր միսը ճուդվիր, ճիշտ է։ Փուսագեր կենտանիներուն միսը գուդենք։ Եվ կամ իրենց եթե գովու բարակային է գտնեղենը։ Այո։ Ասի դերեգությունն է որ պետք է գիտնանք։ Եվ այս արդիպ նաև հստակ է որ ուղդի միսը շատ սուղ գծախվի, գվաճարվի եւ այո։ Այո։ Բայց լիպանանի մեջ կա։ Այո, շատ էլ գուդեն, այո, գա։ Լիպանանի մեջ ա գուդվի, բայց չեմ կարծես շատ է։ Գպերեն, չէ, շատ չի գա։ Շատ քիչ կի, այո, շուշտ։ Սիրողները գա, որով է գա։ Այո։ Մենք մեզի ուրելիքի մասին կարևոր չէ, մեզի կարևոր ուղդն է, այդ կերպ։ Գաղի մեջ եղեր վիտամին C գա, անի հետաքրքրական։ Հետաքրքրական նրա դիգա, այո։ Անոր ամարուզեցի մեր ընկերները գիտնան մասին։ Շատ լավ, շատ լավ ենք։ Այդ ուղդին մասին, հիմա երբ մը լսենք եւ ձեր հարցումը պատրաստենք եւ այսօր արիք պիտի ուրենակ հավական հերացայնելու։ Այո, լսենք։ Ardu dik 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 dik
kut nere pritzeke Erdik düdik te çunik Mer bardezin zatnes Erdik düdik te çunik Kadun çalak kes ude Tüyne parzer dekşine Zakut nere dat bay Hatsut zoren perirenz Metznan zoranan Pokri paylun pedurme Gelen giren steber Vertrin, vaktrin, yer, yer, yer Lerner zorer gedrelo Mez hosu hon pochatre Anivner shek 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 Yergar kedzin keselo Yev antatar shek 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 Angesura fushalo Emen nek beratatsan yev hima bahne inch unink Մենք խոսենք փոխադրամիջոցներում արդեն։ Այո։ Արդեն լսեցի ինչի հետ։ Շոկե գարկը։ Շոկե գարկը։ Բայց ուղդի ուղդ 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 պետք է ասի ուղդի մա, այո։ Շոկե գարկը։ Ուղդ ուղդ։ Եկին ձեր բողիկ, այո։ Բայց մենք եկին երնակը չեկնար։ Չէ, այսպես կտա։ Անցնել, այո։ Տողմնա, այո։ Ճիշտ, այսպես տողմնա։ Ուրեմն ես ցեզի կխոսանա որ կալանկամ շոկե գարկը բերեմ այս սեղանի վրա գտնեի, դեղատրեմ։ Իր ամբողջ քիզերովը եւ այսպես կխաղանք ամենից միասին 2000 օտանավ ունեմ վերեմ եւ օտաբարիգը վերենք ասեղը գեղեցիկ այսպես քաղաք մանենք ներգայացնենք սեղանի վրա գլոսը այո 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 մաստավոր պետք է իշեցնենք որ Facebook-ը մեզի գտիդե որ էչեն այո Radio Voice of One Radio Voice of One էչեն կփանակ Երբ հարմարություն ունիք, եթե հիմա դուք task սորվիկ եւ կամ դունը չեք, ինքնաշարժի մեջ կլսեք, եթե գուզեք դիդել մեզ եւ դեսնել, ուր կփանակ Facebook-ի մեր էջը Radio Voice of Van եւ մեր վիդեոն դեղատրված կլա ինչ անունով։ Ավասիկ։ Ուրիկ նումեթա իգը։ Շատ ջուրինգը կդնի փոք մինեք։ Հիմա ուրեմն աղջիկս մեկ նաեւ ունինք անցե շփոթացանք, որ անոնք որոնք Փուրք մշինածին չէ, բանի եկիբրոսի այդ փուրկերը։ Ես բավին չի լեսա փուրկերը։ Այո։ Ուրեմն եթե անոնք որոնք ուղարկած են հիմա գրեցնենք, ապա թե ոչ ան որ գուզ կպապակի ցերակորս մշինել, ցերան աշխատանք մանել, եկիբրոսի մեջ այդ ինչպես որ բատմեց մեզի հուրի կանցաշաբաթ եկիբրոսի մասին, փուրկերու մասին։ Այո, գամ կձելով, գամ ներգելով, գամ ոե մեկ ձևով, եթե ուղարկեք մեզի, մենք մի դեղատրենք մեր էջին մեջ եւ անունը բիդի դնենք, դե վանշուշ Pedition գրառումը եւ անշուշտ նաեւ դեսենք թե ով ամենեն գեղեցիկ ներկայացած է մեզի։ Հիմա ուրեմն մենք հարցում մի հարցնենք, հանելուկ հարցում։ Այդ հանելուկ մը մի հարցնենք։ Եվ դուք մի բարասխանեք, եւ եթե ճիշտ բարասխանեցիք, եւ անշուշտ ձեր անունները ճիշտ կամ սխալ, պիտի դեղատրենք այստեղ եւ որ մեի հետ կը ավարտին, պիտի վիճականության անցնենք եւ տեսնենք թե 4 հոգի ովքեր մի լայսով մեր բախտավորները։ Այո։ Ուրեմն լավ լսեցեք, նախ հերացային թիվերը մեր եթե ասես աղջիկս 0 մեգա։ Այդ հիշեցնենք։ Ասեմ որ հերացայինները մի ամբիդի ընդունինք 0 մեգ թիվին վրա, այսինքն 0 մեգ 2 4 5 2 5 0 0 մեգ 2 4 5 2 5 0 Այս թիվին գհերացայինեք եւ մենք ծերեդը գխոսենք, իսկ մյուս թիվին կգրգեք պատասխանները կրելով։ Այդ թիվին երբ հերացայինեք Չեք դար բարձրանալու արտանացելու կորձողությունը այնպես որ WhatsApp-ի վրա մի հերացանեք, այլ միան գրեցեք ձեր անունը հստակ անպայման եթե թիվն ունի կամ շուտ լավ դեր։ Եվ միան WhatsApp-ի վրա։
Այո։ WhatsApp-ի վրա մի անկրետեք նամակները, իսկ զանգելու բարակային կզանգեք 01-245-250, WhatsApp-ի թիվն այդ անգամ եւս հիշեցնեմ 03-409-909 Աբրիս։ Ինչ է մեծ այրիկան։ Ուրեմն այսօր վահանելու հետևյալն է, լավ մսեցեք, լավ մտիկրեք, գսե, բարանը քաշե, քորոցը լսե, բարանը քաշե, քորոցը լսե, քորոցը ինչ սերե։ Ուրեմն աղմուկը, ցայնը, քորոց բորալ գանչելը, իր բորչուդուկը լսե։ Բարանը քաշե, քորոցը լսե, այս է այսօր վահանելու, ուրեմն դուք մեզ պիտի պատասխանեք 01 TV-ին, ինչ է 01 TV-ը 200 245 250 Ուրեմն ձեր հրացանները կսպասենք, անմիջապես առակացեք, անգոր շուտն է, շուտ հրացան ինչ կլլա, առաջին անունը կարծակրեք մեր մերոտ, աջապալեցեք շուտ հրեք, ուրեմն ուր որ կտնվիտուք, ինտանշարժի մեջն եք, կամ դուն եք, կամ սենյակը, կամ քովի սենյակը, աղպարիկին լուրդվեք, անմիջապես հրացան արեք ձեր մոտ, և հրացանեցեք այս թիվին 01-245-250 Եթե ներսնեք տասկը սորվիք և միայն չեք նալ խոսիլ, գուզեք WhatsApp կրել, գրեցեք 03-409-909 Շատ լավ, ուրեմն առաջին հրացանը պիտի ստանանք, տեսնենք թե ով է, ալո Վահեն է, ալո, այո Վահեն, Ալո, հրացան ունիք, առաջին հրացան դեսենք ով է, ալո, ալո, ով է մեզի հետ, Մարալ Նալբանդյան, Մարալ, Եվնա Մարալ Նալբանդյան, այո Մարալ, ինչպես ես, մեծ արեգ ինչպես ես, լավ եմ, շատ լավ բարգասու, ինչպես ես դու Մարալ, լավ եմ, դուն, մենք ալքեզի շատ գարոցանք, եվ ծայն պավագանը չենք լսել Մարալ, ուրախ եք, որ այսօր լսեցինք ծայնատ, Շնորհակալ եմ։ Սորի ինչսիք։ Տասերդ լրացուցիր, վերջացուցիր։ Այո։ Շատ։ Աբրիս, Աբրիս աշխատասեր եմ Մարալը վստահ եմ։ Այո, շատ։ Եվ այսօր դու մեզ հետևեցար եւ լսեցիր ուղդերու մասին, չէ՞։ Դու ո՞ր մեկ ուղդ ավելի սիրես, արաբականը կամ ասիական ուղդը։ Արաբական։ Արաբական ավելի լավ է, չէ՞։ Մեր ծանոթներն են, մեր ծանոթներն են։ Այո, այո, շատ լավ, Աբրիս, Աբրիս։ Եվ այսօր մեր հանելուկին բարձրանի ինչ է կգարձես։ Զանգակ, շատ լավ, մենք արձանագրեցինք եւ լսեցինք քո բարձրանը։ Դեսեք վերջորդյան, թե ճիշտ է կամ ոչ, արդեն քո անունդ գա։ Ձերեսություն։ մենք իմ արդեն մի փոքր քեզի շողակի մասին համը իմանալ այո այո շողակ նախշարայք լավ ես այո լավ եմ պատկաստը դոթուք մենք լավ ենք շատ լավ ենք ուրեմն նախքան հերացայինը ընդունինք ես մեծ այրիկին ցույց կտայի այդ ծերային աշխատանքը որ պատրաստած ես շատ քերեցիկ ներգացած շատ շատ մենք արդեն մեր էջի վրա պիտի դերատրենք որ դեսնանք այո ուրեմն շողակը ընկերներ պատրաստած է փուրկի ծերային աշխատանքը եւ թիմացնա նգար տրած է Աբուլհոլին նգարը որ գխոսենք որ իրեն գլուխը մարդու գլուխ է իսկ մարմինը արյուզինովան շատ շատ աբրիս ծեր աբրիս շատ աբրիս շատ լավ է աբրիս շնորհակալ ենք որ մեր բոլոր առաջարկները գնտարած ես մեր բոլոր
կաղապարները, որ գսենք մեր ընկերները մասնակցին, առաջիններն են, որ շողակը միշտ կպատրաստեք։ Այո, զանգակ։ Զանգակ։ Ինչ զանգակ կարձես, ինչի զանգակ կարելի է։ Բարան։ Եկեղեցին։ Եկեղեցին։ Շատ լավ։ Շնորհակալություն, շողակ։ Ուրախ ենք ծայտուսեցինք։ Սրեսություն։ Հալո, երասեր ունիք։ Alo, ove. Ինչպես? Ove մեզ հետ խոսողը. Դավիթ Սամեդյան. Լավ ես, Դավիթ. Այո, դուք։ Շատ լավ ենք, բարկասոր։ Կարոցան քեզի, դու բավական է չէ երերացան։ Ես ատեզի։ Դավիթ, դու մեզի գլսես կամ գտի դես։ Դրսեմ եմ գտի դեմ։ Ապրիս, ուրեմն։ Ինչ լավ գնես։ Նշանակեցես, բարևները գրգենք։ Ամեն բան լավ է, Դավիթ, տասերը։ Այո, ես ատեզ լսացել եմ։ Շատ լավ է, Աբրիս։ Իսկ այսօրվա հանելուկին բարասխանը արջով գիրես։ Այո։ Ինչ է։ Եգերեցի զանգ։ Եգերեցի զանգ։ Շատ լավ, ուրեմ մենք կանոտ կարսանքրեցինք հիմա, կիչի հետ կգտեսեք վիճականության և հուսանք տվ պախտավորը լաս այսօր։ Այո, շատ Բարև, ես Վանեսա Մոտոկյանն եմ։ Անկամ ես կգնաս գրել անունը դա։ Ես Վանեսա Մոտոկյանն եմ։ Վանեսա Մոտոկյանն եմ։ Այո, Վանեսա, ինչպես ես, լավ ես։ Մենք ցանկ բավական չէք ասել։ Այո, բավական է ցիլի սերո կարո, ես նոր դրոց մդամեսովյան, անոր համար հիմա քնությունի մեջ եմ, անոր համար։ Ուրեմն քեզի հաճողություն կմաղթենք։ Այո։ Եվ անշուշտ ասկեվեջ գրեսենք, որով երբ դուն հաճող նիշեր գնաս արսնակրել։ Այո։ Եվ այդպես ուրախությամբ կնաս մասնակցիլ մեզի հետ։ Շատ ուրախ ենք, Վանեսա, շատ շատ ուրախ ենք։ Ուրեմն դուն այսօր մեզ լսեցիր եւ անշուշտ լսեցիր հուրիգին պատմած այս ներկայացած ուղդերու մասին։ Այո, բալասխանը ինքը զանգակի եկեղեցին է։ Եկեղեցին զանգակը։ Եկեղեցու զանգակ։ Չէ՞։ Ուղդերու մասին։ Ուղդերու մասին դու ինչ ես դպավորվեց ար։ Արաբականի։ Արաբականը։ Արաբականը։ Շատ լավ ես։ Երանի հայկան ուղ գտնար։ Երանի։ Այո։ Շատ լավ ուրեմն ծեսություն շագարտու քեզի։ Գիրեսուրի գաղջիկս ես ժամանակին եմ փոքր եպսի գեի, աս ասյական ուղդը որ գտեսնի գուլայի գսե, որ մամա, մամա գսե, ինչու համար Արարատ մասիսը գտանին, գարձե որ Արարատ մասիսը ուղ գրնակի վրա կերծուցած գտանին։ Այո, հերացան ունի, հերացան ունի։ Այո, մեզ երկու կակատ։ Ես ատվեց կխորե, բզի գեինը գուլայի դգարդեսնի։ Այլո, ով է մեզ հետ։ Այլո, պարև։ Պարև։ Կլովեն է։ Այո, Կլովեն, ինչպես ես։ Լավ եմ, դուք։ Շատ լավ, բարկասոր։ Ուրախ եք հուրի գնել քեզի հարցում դարձնի, Կլովեն։ Իսկ դուն մարալի մեզ տասեր լրացուցիր։ Այո, այո, շատ լավ, ուրբադորվեն է։ Ո, շատ լավ, բավական երկոր խաղցար ուրեմն։ Կրավոր ունեիր վաղվա։ Ոչ։ Լավ է, ուրեմն թեթև էին տասերը։ Շատ լավ, շատ լավ։ Այո։ Ինչ դիր տուն այսօր։ Այսօր գինակյորիա կացի։ Գինակյորիա, ապրիս, ինչ սորվեց եք այսօր, ինչ էր նյութը, գինակյորիա։ Եվ եգեղեցի կացին նանորմ է վերջ։ Ապրիս, ապրիս, գինակյորիա նյութը ինչ էր այսօր, ձեզ ինչ նյութ ներկայացուցին։ Այսօր վերանուդ էր։ Սարգանթակ և օշարակ պարզնեցին։ Այո։ Եվ երկեցինք։ Ահա, հոգևոր երկեր երկեցինք։ Վերամուտներ գինակյորիայի, չէ։ Արաջին օրն է վերամուտ։ Վերամուտ, ապրիս, ուրախ եիր։ Այո։ Շատ լավ, շատ լավ։ Շատ ուրախ ենք։ Դունի Այո, մենք այդ եկել։ Միտիսեի եթե հանելուկին վարասխանը քիվե Կլոեն։ Եգեղեցի զանգակը։ Եգեղեցու զանգակ։ Լավ։ Շատ լավ, շատ լավ, դեսնենք վերջավորջը դե ճիշտ է գամ։ Այո։ Սրեսություն։ Սրեսություն։ Yes,
yes, is gonna bum. Urah zaba, yes, the broads get tam. Hello, hello. Hello, pare. Pare, ovestun. Yes, vana, tikyamne. Ayo, vana, inchpes, aysu, skatsir, negatigaris. Որ բավական մեր ընկերներ որ չէին կնա լսեցան այսօր լսեին ուրեմն վանը որովհետ նախ էլեկտրական չի գալիս լոթի շարժունային այո վանը քեզի գրասենք այո ինչ ունի այսօր տուն իրա դարը շտմեց դա դարը շտկեց շատ լավ ուրեմն տուն դա բավական գսպասես այո Շատ լավ ուրեմն պետք է մերսի հետ հետևից, որպեսի դեսնեք թե վանացայինի մեջ ինչ կնկահապաման օրմո հոսպիտան TV եւ ցեզի հետ պիտի այո ցեզի հետ պիտի խոսի։ Պապուկը պիտի քա։ Կփապակի ցերը դեստել խոսիլ։ Այո։ Շատ լավ ուրեմն մեկ արդեն հոս անուններ գացնակրենք եւ արդեն այդ օրին գսենք։ Իսկ այսօրվա հարցուն բարձրանի ինչ է։ Եկեղեցու զանգակ։ Շատ լավ։ Շնորհակալություն, ձեզություն։ Ձեզություն։ Հերացան միևս ունիք մենք, տեսենք թե ով է մեզի հետ, ասի գարձեմ, գարձեմ, ոսեղեն խոսի, ալո, ով ես տուն, գրեգ է, այո գրեգ, ուրդեղ ենք խոսիս, որ կաղաք ենք խոսիս, տուն գրեգ, ինչ, որ կաղաք ենք խոսիս, ուրդեղ են, լիպանան, լիպանան ենք խոսիս, ո, մենք Ավստրալիա ենք հիմա, ինչպես ես գրեգ, լավ ես Այո։ Շատ ուրախ եմ։ Հիմա ես քեզի պիտի վերադառնեմ Բեյրութ եւ Վանացային հուրիկներ խոսիր։ Գրեգ, տասներդ լրացուցիր։ Այո։ Եվ Դոնազարը շտկեցիք կամ Դագավին։ Ոչ, չի շտկեցին։ Չի շտկեցին։ Որովհետեւ ցանը արծրան կու Դագարձեմ, պետք է քիչ մը ցածր։ Ցանասյուրի չեցուր, այո, մեզ հերացանեմ մտի գրե։ Շատ Շատ լավ, որովհետև արսական կուտա, ադորա մարսին, որ ուրեին խոսի, որ կաղաք են։ Գրեգ, ասի տունես, գրեգ, ասի տունես, ազանքի ծանանող տունես։ Ուրեղ է մեր ասանքի ծանի, գեղեց ուզանքի ասի։ Ուրեմն բուատ սխան ինչ այսօր վա հարցում են։ Եգեղեցի զանկակ։ Եգեղեց Հերացան միևս ունիք Հելո պարև Պարև, ով ես տուն Պաբյո Միրինջանյանը Պաբյո Պաբյո ուասապով իմ ատունգը կրեիր ես արդեն անուն դարձանակրեցի Այո Պաբյո Կան որոդև չէ գրան գորոնել Այո, չէ գրան վրաշունի Եվ որ խոսին վերջանամնը Մելիսանա պիտ խոսի Շատ լավ, շատ լավ, արիտ է, շատ ուրախ եք, այո Ուրեմն ինչ է պատասխանը Ես ուղդի մասին լսեցի։ Ուղդի, ա։ Եվ այսօր մամաս ուղդի կոդի հակեր էր։ Ինչ էր ավ։ Ուղդի, ուղդ, ուղդ երբ, այն վեգի է, ուղդ ըն է, դյով, խյով, ուղդ, ուղդ չէ։ Սավի համար է։ Գեցիր, ուղդի ինչ էր ավ մաման։ Ուղդի կոդի։ Ուղդի կոդի։ Ուղդի գդոր։ Այո, այո, ահա։ Այո, ճիշտ է, շատ ճիշտ է։ Եվ ադոր գաշյով նաև գա վերարգուներ կշինեն։ Ինչ լավ, ինչ լավ։ Օրինակ դու ինչ տեղեկություն չէիր քի դեր այսօրվա իմ փոխանցածներես, որ մի գնորություն էր քեզի։ Որ ուղզի գածը օկտագար է։ Ահա, քերքի որ մեջը վիտամին C գա, չէ՞։ Այո, ելան է դունգ խմես։ Ոչ, սեցիգա։ Բեքյունիկ մենք ինչ պետք ունենք։ Լավ։ Մեգատրոս բերուտ վիտամին գարնեք շատ։ Այո։ Լավ։ Ուրեմն ինչ է, սա ձեր WhatsApp-ով զանգակ է պատասխանը։ Բիդի փոխես կամ նույնը բիդի ասես։ Եգեղեցի զանգակ։ Ճիշտ, այնպես ուրեմն թող մնա, ուղղակի վերջ մեզ օգնի։ Մելիսա մի քիչ։ Ոնից այս անգամ լավ կարնեն դուքները, որտեղ իմանունը չեք չեն ներգոր։ Արդեն դու ներգա ես, դեսար ինչ լավ կխառնեինք, չէ՞։ Այո։ Հաբա շատ քարնեի։ Ես հիմա Մելիսան մի քոսի։ Շատ լավ, ուրեմն Մելիսան, ալո։ Ալո, բարև։ Բարև Մելիսա, ինչպես ես տուն։ Լավ, ես դուք ինչպես եք։ Լավ ենք, բարգասո, ցած ասեցինք, շատ ուրախացանք Մելիսա։ Կազնն եմ։ Կազնն է։ Զարմիգնի։ Այո։ Այսօր իրենց այցելության եկած ես։ Այո։
Vraiment, tu n'y es pas venu ni qu'era gars sœur, mi ser mego, mi es mi anglesem. Vuri que chile ser. Inch qu'era. Patates. Ket na khun sœur, ayo. Dab gewad. Habien zug. Vraiment, zug tun gerar, habe Fabian gerab, mu gnal huri ge gerab. Shut up. Sœur, vas, mi bada sani inch ku gazi kovet. Եղեցի զանգակ. Շատ լավ. Շուգարջուն, ծդեսություն։ Chunides charge truchet achu zachdar yergut zazar anin yer sosin baranga zatken armena garera baranga charge mek yergut yerek chos him vets yot ut dina dasa hamrenk miasin mek yergut yerek chos Hallo, Herr Zanonik, ob ihr mich seht? Sevag. Sevag, wie heißt du? Ajo? Sevag Paklayan. Sevag Paklayan, wie heißt du? Ajo. Sevag, du hast es gesagt, wie heißt du? Ajo. Sevag, du hast es gesagt, wie heißt du? Ajo. Sevag, du hast es Ինչ բան մեջ սիրեցիր շատ, քեզի դպավորեց կամ անդրադարձր այդ մասին։ Որտեղ ամենի շատ նորություներ։ Ուղդին, այ ուղդին ինչ բանը ավելի շատ սիրեցիր, այսինքն ուղդի գավոր ուզը մեկ կուզունի։ Ասիագանը երկու։ Ասիագան։ Ինչպես։ Զանգակ։ Ադիգա հարցում վերս խանել։ Այո, բայց ուղդի մասին գրնագը մեկ լերի բես է, պլուր մն է, ու միսը երկու պլուրը։ Արաբագանը, ապրիս։ Արաբագանը ապրիս։ Շուագարջուն կեզի հարցում վերս խանել գիրենք արդեն, ասած է, այո, անում կարսակրեցինք, շուագարջուն։ Երացան եվ ուսունիք, ալո։ Պարև, ով ես տուն։ Հարութ Թերզյան։ Այո։ Ինչպես ես Հարութ։ Լավ եմ։ Շատ լավ Հարութ, ուրախ ենք։ Հարութ։ Այո։ Այս Արիտո։ Երկրորդ տասարանը։ Որտեղ գաճախես։ Մեսրոբյան։ Ասկերաշ դուն չեր մասացած, չէ՞, առաջնակամ մասացած։ Այո։ Աբրիս Հարութ, դու այսօր լսեցիր ուղդերու մասին, չէ՞, լսեցիր հուրիկին պատմածը։ Այո։ Լավ, այդ ուղդերում որ մեկը շատ ավելի տուն կսիրես, ասիագանը կամ արաբագանը։ Ալավանգարը։ Արաբագանը կսիրես, շատ լավ, լավ, մեր այսօրվա հանելուկ հարցումին պատասխանը ինչ է։ Եկեղեցի զանգակ, շատ լավ, ուրախ ենք, շնորհակալություն Հարութ, ծրեսություն։ Հերացար մի եվս ունիք երևա, երևություն ընտատվեցավ կամ կնած զանկակ զանելու, վերջ վիլիկա, բարան վիլիկա, չէ, ամբես է, ուզ ես այդա ոտավարի կիրակ է, իսկ իմա, ուրիվ ինչ իպատ, կինեք ներվացիս, Հայտարել ենք WhatsApp-ի անունները։ Այո։ Եվ քիչ մը տատար գարնեցեր կսկրել են։ Շատ լավ, հոգեցավ ուրիկը։ Քրիստա Մարիա Սանջյան, Փանոս Ջերեջյան, Վանաս Ջան, Հարութ Ներողություն ասոնք։ Հերացաններն էին, այո, հերացաններ, այո, հիմա խոսքը։ Լավ, ամեն ամբողջ հայտարար ենք։ Այո, հայտարարեց հաջորդ։ Հերացան ունինք միջ այդ։ Եթե հերացան ունինք, լսենք մեր ներերուն։ Ընդդատվեցավ քիզը։
Hallo, er is een nieuw. Hallo. Waar heb je over gestuurd? Kitty, Anun is Inca. Ayo, ik heb gezien. Anun is Aline. Ayo. Zie? Ziste? Aline, Inca mag Anun. Boyajian. Aline, Boyajian. Te zijn is best kiet, hè? Ayo. Aline, Abris. Kunnen ze haar dakrin Inca heet haar? Anțel Haidakrin. Anțel Haidakrin, în șahet artun. Ce șahet? Ce șahet? Urem betke șahis. În ce pescă la ce șahet ar? Aio, Ali. Șat la ai să vă mer hartun barascan în ce? Gheții zanca. Gheții zanca. Șat la Ali, tu cani dar eganes? Vet. Vet dar egan. Anțel Haidakrin anun cașețin, kiev șahet ar bari ce? Bari tasantat șahet ar Alina. Պետք է մեկա չէիր հետևեր արդյունքներուն։ Ոչ, անհրաժեշտ չի շահեցան։ Լավ, մեկա գստուկ ենք եւ գխոսենք։ Գլա։ Գստապը չլավ է։ Լավ, գխոսենք, գստուկ ենք։ Շատ լավ, շատ լավ, գստուկ ենք։ Շատ ուրախ եմ ցալուսեցիք, շուկաղջուն քեզից, դեսություն։ Դեսություն։ Լավ։ Հայդարանի անունները Սելինա Մուրադյան, Էմանուել Kohelian, Sosi Kohelian, Lara Abud, Fabio Mirijanian, Harut Zeytunian, Kevork Arushian, Sako Hovanesian, Natalie Tabakian, Harut Terzian, Seva Paklayan, Greg Kardashian, Melissa Mirijanian, Vana Apigian, Chloe Nalbandian, Maral Nalbandian, Tavit Kombejian, Vanessa Motokian, Shorak Magolian, Vana Tashian, Panos Jerejian, Krista Maria Sanjian. Եվ Ալին Բոյաջյան։ Որոք մասսացած է մեզ հերացանով եւ WhatsApp-ով։ Իսկ դեսնենք թե ով գա մեզի հերացանի վրա։ Եվ Դագավին WhatsApp-ի վրա շատ մասնակցողներ ունին։ Ուրեմն երկու Vestidor yo tiga, nstere senyaga, pula, pula, yelidor yo tegid, achker tsepe, arev mut tintati, arev el tintati, borun vor gesires, are! Ove mere trosore. Ove mere trosore. Alo. Alo, que le sis mezi? Alo. Ove. Ուրեմն դարձած եք իզոս երեւտին գամ գամ գաշի չիզ գնաց խոսի դերևս անգամ ես կփորձենք դեսենք ու մա ուրիշ հրացան ունիք Alo. Դարձած եք իզը ասալ ընդդարձած վայ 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 այո որը բավական խջովված եք իզերը Alo հրացան ունիք Alo. Բարև վստավորություն դու ինչ ես խոսի օտե մեսիս Ովես Harut Ekizyan. Harut Ekizyan. Ay, Harut, ուրեն գոսես ու նիմա։ Ուրես։ Պատոյի։ Ո՞նց ասի մեծ։ Այո, գբդդի շատ լավ, շատ լավ Harut, շատ ուրախ ենք, ուրեմն արագ խոսիք, որպեսզի խնայեք ձեր այս սելերը։ Այո։ Այո։ Ինչ է ուրեմն անելու գիմա դասխանը։ Քրագակ։ Զանգակ, ինչ-ի՞ց ու զանգակ, ապրեսալ ու զանգակյուն։ Gamaz kışı campana yığa var yut. Gamaz kışı otun. Alo. Heras aynun ink. La vier kışı aruna genk. Minçe WhatsApp'en arsana krem zeranun nere. Մենք խաղանք անդարի մեջ, երբ որ քայլը հոս եք, քայլ, քայլ, ուր ես տուն։ Մենք խաղանք անդարի մեջ, երբ որ քայլը հոս եք, Alo, Parev. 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 Ove, mer het khosogha. Weekend. Weekend. Weekend arachanga khosogha. Weekend Terzian. Weekend Terzian. Tun askerash khosats er gam mez masaktsats er. Ayo. Pais pavagana chek lesel kutsat. Hima tun mezi gtsides kam galeses mian. Facebook en al gtsides. Gtsides eval. Inch lagne. Hima rol Parev dank. Այո։ Ամենք բարևեցինք։ Հիմա դակդե։ Վիկենդուն կաներ որտես, որտեղ դու զգաջախես։ Զարիգ։ Զարիգես։ Ահա։ Ահա, հուրիգի լես, հուրիգնա զարիգե։
Uraman chat tashchulistun, che? Abriz. Shatla aysor ba mer badaskhanin chartsun badaskhana gam halelukin. Ye desi zanke. Ye gereso zanke, imagelesen gereso zankin tsandesek ayde gam voch. Tsades chu. Ase uraman, shnoragalutun. Abriz. Tsades chun. Երեք խոզիկներ կապրեին անդարի մեջ, երեք եղբայրներ կապրեին անդարի մեջ, իսկ մեծ խոզիկը շատ-շատ խելացի։ Ո՞վ է մեր այդ խոսողը։ Այո, բարև։ Բարև, ո՞վ ես տուն։ Ռիտա Եկիզյանը։ Ռիտա Եկիզյան, ինչպե՞ս ես Ռիտա։ Շատ լավ եմ։ Շատ լավ, ուրախ ենք, որ խոսես Ռիտա, մատուն ես կամ բարդեզի մեջնես։ Օդայի մեջ։ Գամացքս չէ, գամացքս չէ օդոն, ամացան է, ուշացյուր է։ Ինչ է այսօրվա հարցումին պատասխանը։ Եկեղեցի զանգակ, շատ լավ Ռիտա, շատ ուրախ ենք, ցտեսություն։ Այսօր առաջին հրացանում ունեցանք հրացանք և առամար շատ ուրախ ենք, որովել է արից դրպինք, այսպես որբես սիգարերան հասիլ ամենքը, կանի մենք հայտակիրը հասիլ գվերջանը արդեն դժվարպնամբ կհասնեին։ Այսօր Ուշացար հրացանելու, ինչ համար։ Որ չել է լարգոր։ Շատ լավ, ուրախացակ, որ իմա մեզ էլ ես։ Շատ լավ, թասերը լավ են Սարին։ Այո։ Լավ նիշերգ պերես։ Այո։ Շատ աբրիս։ Չես հավատար, գուզես տեսնել։ Չէ, կհավատամ, դեսած եմ նիշերը։ Աբրիս։ Շատ լավ Սարին, ինչ այսօր մեր հարցումին պատասխանը։ Եկեղեցի իզոնկան։ Սարի ես կեզ ուրիշ մեկը տարձում մպտարձնեմ, հանելուկ մը գնաս գիտնալ ես է տեսնեմ, ասի միան հադուկ կեզի մպտարձնեմ, կարի բես է, չուրի բես է, ինչ է, կարի բես է, չուրի բես է, այո, ինչ կրնալ լալ, ինչ ասի, դուն եկեղեցի ժանկակը շուտ գիտցար, եմ ասի գիտցի տեսնեմ, եթե էլեկտրագանություն չլլ չենք ունենար, Չուրի բես է։ Սարին դու մեզի գտիտես Facebook-ն, գտեսնես իմա ինձի։ Այո։ Կարի բես է։ Եթե մինչ է պատասխանը մեծ արիք։ Կարի բես է, չուրի բես է, ինչ կրնար է։ Սար։ Այո։ Սար։ Սար, աբրիս, ովսավ կեզի մամանը սավ։ Ոչ։ Դու գիտար, աբրիս։ Աբա չարաջիջի, դու չարաջիջի։ Եսե, եսե։ Շատ լավ Սարին, ուրախ ենք, ցտեսություն։ Ցտեսություն։ Ունիք երացամ եւս։ Good evening. Zila. Zila. Zila nestun. Zila minas. Ayo. Laves es anun dartanakretsi ma yegrort khumpi mech yev vidi haydarareink. Laves? Ayo. Ayo, taser padrastades? Ayo. Ayo. Please. Tank. Tank.
Zankak. Yegeret so zankak. Abriz. Shad abriz. Shad atyun. Sede so tyun. Hello. Hello. Are you always tuned? Karnik Sarkisian. Karnik Sarkisian. Tun Borchale Cheng, the Sekutanat. Tun Pavaganiches Basakir. Che? Karnik. Are you Karnik Sarkisian Ansel Dari, Jose Mesit, Masakset, but in two Amaras Kanyergar, Jamana gave Mesit, Usatsa. Garotank. Karnik. Karnik, tun hima as banatsaini as iterim inch kuzes sel boru kuzes parevner pokhantsel aspahin kuzes megun parevner pokhantsel ayo boru kuzes parevdal tezi o shunagal en karnik urish urish voru kuzes pareve kazanit kazan angene oroti usuchuin The brother Tassan Generet Beguma. Oh, you're the room. Oh, you're the room. Pokans, shut love, Abris. Love, Karnik, Mer, I saw her hearts to me, Baraskanin, Che. Yegeret, so Zankak, Abris, Shangatun, and Utarsan Kritik, the snake, which I've done it. Husan Pachtavor last, the Sutun. The Sutun. Angerner, Badraste, Gegrot, Humpele, Selu. Այո, ուրեմն, ասենք որ, ահա, այս վարգյանին արդեն գեցանք WhatsApp-ի նամակները ստանալ են, ես բոլորին անունները գրեցի, մի անմեկ օքի գա հիմա գրեց։ Այո։ Եվ հայտարարենք ուրեմն։ Հիմա մեր այդ WhatsApp-ով մասնակ, WhatsApp եւ հերացայինով մասնակցեցան։ Բոլոր մասնակիցներուն անունները մենք մի փոխանցենք հիմա այս պահին։ Հարութ Էկիզյան, Սելինա Ջուկուլյան, Ալան Դիբ George Muradian, Greg Yakubian, Christian Yakubian, Hagop Arushian, Greta Majarian, Aren Cheblakian, Harut Kuladjian, Karnik Sarkisian, Jano Momjian, Marla Barakat, Heros Palulian, Sarin Azam, Serli Malakian, Megri Malakian, Anna Maria Gazarian, Zaven Zomjian, Zila Minas, Paul Minas, Ralph Khero, Rita Ekizian, Harut Dulmayan, Berch Kombejian, Alin Terzian, Garo Mkhjian, Viken Terzian, Megri Kalustian, Panos Jerejian, Vana Tashian, Alim Boyadjian, Krista Maria Sanjian, Vanessa Motokian, Tavit Kombejian, Maral Nalbandian, Chloe Nalbandian, Vana Apigian, Melissa Mirjanian, Greg Kardashian, Sevak Paklayan, Harut Tezian, Natalie Tabakian, Sakohova Nesian, Kevork Arushian, Harut Zeytunian, Fabio Mirjanian, Lara Abud, Emmanuel Kohelian, Sosi Kohelian, Yev Selina, Muradian, Yevima Artanakrenk, Virgin WhatsApp of Mered Masnaktor, Angerin Gam Angeruin Anunne, Vorgalia Panostiane. Եվ կարծեմ պետք է մենք երկ մելսենք եւ թուղթերը պատրաստենք որպեսզի վիճականությունը այսօր ընկերներ բոլորին անունը հարցանակրեցինք շատ լավ շատ ուրախ եկա զորաբար եւ սկսենք թուղթերը ցանելու Եթե մեզ ներեն
زن شد گزیره کیچ ما مندقا بد که هدوین چاپ و ورواتین دین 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 چاپ و ورواتین آه آنه خوب هل جار در یه رجیش گزیره یم کن کن اونه پانه Kudam khumpin khapanen tsayna dzngzgayin tapin yer pushkin harvats dank amen ankam bang bum bang bum bim bang bam dank amen ankam bang bum bang bum bim bang bam dank amen ankam Ուրեմն մենք հասած ենք վահը մեկ վարյան մեծ այրի անուններ գայր առ մեջ մտածեն ահա որբեսի արտար լանգ եւ մեծ անշատ վին դարմե այո շատ լավ եկի հերացնենք իր առ մեջ այսպես շատ լավ Անգերեր պատրաստ եղեք ծրավներ լսելու համար, եթե այսօր չլսեք ծրավները, գնա հաջորդ հայրաքրին։ Տեսեք ընկերներ ինչ եղած է։ Հերացնեմ, որ բոլորը Մենք այս արդիվ նաև բոլոր անոնք մեզի հետևին բարևներ փոխանցենք, բանացայնեն այս մեր հայրաքրին, ուրիշ մեզ հայրիկը հայրաքրին, եւ շնորհակալություն գայտնենք բոլոր անոնց, որոնք մեզ ներսում կացրեցան եւ անշուշտ ցանագորտաբարին այսօր հատուկ շնորհակալություն գայտնենք, իսկ քիչ հետ երբ անունները որ մի Հայդարարենք, ամեմեք անում եդեղը, ինչ պիտի լսենք, օլեյ, հուրեյ, պիտի լսենք, չէ, մեկ ադ մեզի ա լսենք հուրեյ, բոլոր ընկերներուն հուրեյ մը լսենք, մասնակցողներուն, անուք որոք մասնակցան, հուրեյ, դեպքի եսենք, որ մենք շատ շատ ուրախ ենք, որ մենք սիրով ձերցանք այսօր մասնակցողներ ունենալ, ասի մեզի համար ուրախություն է, որ անուններ չունինք այդպես մնացին, բոլորնան ձերցանք արտանակրել եւ շատ բավական հերացանքներ ունենք, հիմա բանը միջեգան, ես սկսեցի այսօր պախտավոր 4 պախտավորներ ընտրել, որոնք պիտի շայն 250000 լիպանիա ոսկե ժամանակն է պախտավոր Ես մի հատ հարի, դու Ես աղարի արնենք եր մուսերվու կնալ Նախ երկու հատ աղարարենք Առաջին անունն է, ուրեմն, պատրաստ Վիկեն Տերզյան Ես քիչ եմ որ անունն է մեծ այրիկին Բետք է, ես եմ այմ Սակո Հովանեսյան Սակո Հովանեսյան Ուրեմն մենք ընդրենք տագավին երկու անունն է Տեսեք որ պախտավորն է Llegué en carne, lava, lava, carne. Sabe lo que lo tanan. Por ahora es mía sin jaga. Mis pastas por el lang. Hoy lari, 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 hoy. Hoy, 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 lari, lari, hoy. Hagop Arushyan. Hole. Եվ նաեւ ինչ բախտ է ասի գրած որ կան եւեր գսեիք եւ նաեւ թե որ անունը ելա վերջին անունը Կարնիկ Սարգսյան Գեծես Yes Մեկը մեզ եթե կարի Սարգսյան չէ Այո Ես ցեզի շեցնեմ այսօրվա 4 բախտավորներուն անունը եւ խնդրեմ այսօրվա եւ նախկին հայդակիրներու բախտավոր ընկերներուն ծնողներեն գաբվին WhatsApp Նույնիսկ հիմա շատ լավ գլա ես չեմ դալի։ Ես արիտե հիմա այո։ Նախքան երթամ կարծանակրեմ ծեր ռեթիվերը։ Կարնիկ Սարգսյան, Հակոբ Արուշյան, Սակո Հովանեսյան եւ Վիկեն Տերզյան։ Շնորհավոր եմ լա գտեսնվին քին 7 օրը։ Սելեսություն։